Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկ Եմետրում, այսօր իմ հյուրն է քաղաքագետ Արա Պողոսյանը, շնորհակալ եմ պարոն Պողոսյան մեզ հյուրն գալու համար, մենք պլանավորել էինք քննարկել այլ թեմաներ, բայց ընդամենը րոպեներ առաջ գլխավոր շտաբը տարածեց հայտարարություն պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, սրանից հետո Նիկոլ Փաշինյանը իր կողմնակիցներին փորձում է հավաքել Հանրապետության հրապարակում, ինչ տեղի կունենա ձեր կարծիքով, ինչ ընթացք է ստանալու այս ամենը? Նախ ինձ թվում է խոսենք մի քիչ ավելի առաջվա իրադարձությունների հետ, իսկ ինչ նախորդեցին գլխավոր շտաբի հայտարարությանը. Նիկոլ Փաշինյանը խոսեց Իսկանդերի մասին, որով փորձեց հակադարձել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին, որից հետո բնականաբար եւ փորձագիտական հանրության մոտ եւ տարբեր ուժերի ու մասնագետների մոտ հարցեր առաջացան կապված Իսկանդերի հետ, որովհետեւ մինչ այդ Իսկանդերը համարվում էր օպերատիվ մարտավարական համակարգ, որը կարելի ասել ռուսական զինանոցի էլիտար զինատեսակներից էր, որին փաստորեն Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ինքը այնքան էլ որակյալ զինատեսակ չի։ Հետո լրագրողական հանրությունը որոշում է հարցեր ուղղել մասնագետներին, եւ դա բնական է, որովհետեւ պետք էր մասնագիտական կարծիք։ Զինվորականները ինձ ինչքան որ հասավ տեղեկատվություն, հենց նույն լրատվամիջոցների միջոցով, բոլորի մոտ ծիծաղ էր առաջացնում նմանատիպ մոտեցումը, առավել ևս, երբ որ Հանրապետության վարչապետը ըստ իս տարական պատկերացում չունի նմանատիպ զինատեսակների մասին. Դրան հետևում է Տիրան Խաչատրյանի Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի հեռացումը։ Հիշենք, որ Տիրան Խաչատրյանը ազգային հերոսի կոչման էր արժանացվել հենց Նիկոլ Փաշինյանի ներկայացմամբ, եւ բնական էր, որ պետք է լիներ նաեւ գլխավոր շտաբի այս հայտարարությունը, որովհետեւ Հայաստանում իրապես կոլապսային իրավիճակ էր ստեղծվել, եւ երկիրը չէր կարող, ու հիմա ես վստահ եմ, որ չի կարող եւս մի քանի ամիս այսպես շարունակվել։ Հայաստանին պետք է կայունություն, որտեղ մենք պարտվել ենք, եւ այդ պարտվածի հոգեբանությունը այս բարձրագույն իշխանության կողմից մտցվում է հանրության մեջ, որ դուք պարտված եք, որ մենք բանակը ջախջախված է, հենց բանակի վրա հարցակումները առավել եւս ամենա աներևակայելն այն է, որ բարձրագույն իշխանությունը հենց նոյեմբերի 9-ից հետո անմիջապես սկսեց բոլոր մեղքերը բարդել բանակի վրա, իսկ մենք գիտենք, որ բանակը հնարավոր բոլոր ճիքերը գործադրեց Հայաստանը փրկելու այս անկանխատեսելի իրավիճակներից, որի մեջ մենք հայտնվեցինք հենց իշխանությունների պատճառով։ Ես կարծում եմ, որ հիմա ուշացված է գլխավոր շտաբի հայտարարությունը, դա պետք էր նոյեմբերի 9-ին, որին ես իրապես հավատում եւ սպասում էի, բայց հիմա իսկապես անկանխատեսելի իրավիճակի առաջ ենք մենք կանգնած, եւ ես ներքին համոզում ունեմ, որ իրավիճակի միակ լուծումը այս պահին Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, որովհետև հակառակ դեպքում մենք կունենանք վատթարագույն։ Ինքը փորձում է քաղաքացիական բախումներ առաջացնել, որ մարդկանց հրավիրում է հրապարակ։ Դե բնական է, եթե կա մի կողմից Նիկոլ Փաշինյանին ատող հանրություն, որովհետև ի վերջո հասկանանք ինչ է կատարվել, կատարվել է աղետ, զոհեր, թափվել է արյուն, հայրենիքի կորուստ, մարդիկ հայրենազրկվել են, եւ այսքանից հետո բնական է, որ պետք է առաջանար հակառակ ռեակցիա, բնական է, որ պետք է կուտակվեր բացասական էներգիա մարդկանց մոտ։ Հիմա մյուս կողմից Նիկոլ Փաշինյանը կոչանում իր կողմնակիցներին կենտրոնանալ, եւ կենտրոնանալ ինչը նշանակում, գնալ բախումների։ Եթե նա բախումներ չի ուզում, ապա ինչու է որոշում հանել ժողովրդի կամ իր կողմնակիցներին, չէ՞ որ ինքը իշխանություն է, իսկ իշխանությունը դա պետական լծակներ ունեցող մարմին է, որը ի պաշտոն է լիազորված է որոշակի գործողությունների, ապահովելու քաղաքացիների անվտանգությունը։ Եթե նա որոշում է քաղաքացիներին, իր կողմնակիցներին հանել իր ոչ կողմնակիցների դեմ, դա նշանակում է, որ ինքը հրաժարվում է սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունից։
ենթադրել, որ նաև ԱԱՑ-ն ոստիկանություն հրաժարվում են այս պահին առնվազն գլխավոր շտաբի հայտարարությունից հետո ենթարկել Փաշինյանին, որ ինքը չի կարողանում ուժայինով որոշ գործողությունների գնալ եւ ստիպված է դիմել այդ հանրությանը, որ իրեն աջակցում է։ Գիտեք, շատ հետաքրքիր իրավիճակ է, պատկերացնենք, որ ուժային կառույցները, դա նախ պետությունը ինքը մեխանիզմ է, որի եթե մի օղակը դուրս է գալիս, մեխանիզմը փլվում է։ Իսկ փաստորեն հիմա մեխանիզմը հակառակ է աշխատում, իսկ Նիկոլ Փաշինյանը բնականաբար, նախ այդ ուժային կառույցները ովքեր են, նրանք զինվորականներ են, իսկ սպաները, զինվորականները ունեն որոշակի վարքագծի կանոններ, որոշակի սպայական պատիվ հասկացողություն գոյություն ունի, եւ սպան սպայի դեմ ես չեմ կարծում, որ դուրս կգա կամ սպան սպային կկրակի, նու աստված մի արած է մենք նման իրավիճակ ունենանք, բայց այսինքն եթե բանակը նման հայտարարություն է անում, Նիկոլ Փաշինյանը ինչ պետք է անի, բանակի դեմ հանի այլ կառույցների, իսկ դա ուղղակի կլինի Հայաստանի վերջը, ինչին մենք հուսամ ականատես չենք լինի։ Եվ բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ ինքը սա արդեն որակում է որպես ռազմական հեղաշրջման փորձ, այսինքն դուք նաև եթերից առաջ երբ որ քննարկում ենք, ասացիք, որ սա էմոցիոնալ արձագանք է Փաշինյանի կողմից, մենք կարող ենք հույս ունենալ, որ ինքը իրավիճակը ռեալ կգնահատի, կհասկանա, որ ինքը այլևս իշխանություն չունի եւ առնվազն առանց ցնցումների կփորձի հեռանալ, չնայած սրանից հետո դժվար է ասել ինչ առանց ցնցումների, որ մենք երկիրը այսպես ցնցումներ եւ ցնցումներ է տեսնում անընդհատ։ Եթե մենք հիշենք նոեմբերի 9-ից հետո Նիկոլ Փաշինյանը այսպիսի մի հայտարարություն արեց, որ եկել է քաղաքացու վրեժի պահը, որից հետո ես վստահ եմ ինքը զղջաց եւ փաստացի, նաեւ ինքը ծրագրել էր կամ իր թիմակիցները ծրագրել էին հանրային գործողություններ, որը իր այսպես ներկայացրած բարի կամքի շնորհիվ տեղի չունեցան կամ տեղի ունեցան ավելի լոկալ մակարդակում։ Հիմա ես ներքին համոզում ունեմ, որ սա իր էմոցիոնալ պորտման արձագանքն է, որովհետև պատկերացնենք մարդ, ով որ գործնականում ամեն ինչ տապալել է, իր բոլոր հնարավոր կամ անհնարին դաշնակիցների կամ ընդհանրապես ցանկացած օղակի հետ խզել է իր բոլոր կամուրջները եւ գործնականում մնացել է միայնակ իր վախերի, իր ներքին ապրումների հետ, եւ հիմա իշխանության կորուստ, ես չգիտեմ ինքը ինչպես է գնահատում իր համար, ես վստահ եմ ինքը սարսափի այնպիսի ուժերի իշխանության գալուց, որոնք կարող են հետապնդումներ իրականացնել իր դեմ, իսկ իմ խորին համոզում եմ, Հայաստանում կա ուժ, որը կարող է գալ իշխանության եւ որոշի Փաշինյանին չհետապնդել, դա գոնե իրավական դաշտում իր արած քայլերի համար։ Իրավական դաշտում ես կարծում եմ նույնիսկ իր քաղաքական թիմը պետք է սկսեր որոշակի գործընթացներ իրավական, որովհետեւ պատկերացնենք նոեմբերի 9-ից հետո հանրության մոտ, հանրության մեծամասնության մոտ կա արդար կարծիք, որ տեղի ունեցել դավաճանություն։ Հիմա սրա պատասխանը պետք է տրվի, թե չէ։ Մենք կորցրել ենք հարազատներ, ես կորցրել եմ իմ եղբորը, եւ հիմա ինձ առաջին հարցը, որ հետաքրքրում է, դա այն է, իմ եղբայրը դավաճանության արդյունքում զոհվեց, թե իր ծառայողական պարտքը իր հայրենիքին կատարելու, որովհետև սրանք տարբեր բաներ են։ Եթե դավաճանության արդյունքում մենք ունեցանք այս կատաստրոֆան, ուրեմն այստեղ պետք է լինի նաև հետևանքներ, իսկ եթե ոչ, այսինքն այս պատասխանները ուզենք թե չուզենք, պետք է հանրությունը ստանա։ Հիմա կստանա, լավ կլիներ, որ այդ պատասխանները հենց իր քաղաքական թիմը փորձեր տալ հանրությանը օբյեկտիվության սահմաններում, եթե նրանք չեն կարողանում, բնականաբար ցանկացած ուժ, որը վաղը կգա, ստիպված է լինելու այդ պատասխանները տալ, որովհետև եթե այդ պատասխանները չտրվեն, այդ նույն ուժը կրելու է իր վրա պատասխանատվություն, այդ հարցի պատասխանատվությունը մնալու է այդ էկող ուժի վրա։ Հետևաբար, բայց մյուս կողմից ես վստահ եմ, որ նա բացի իրավական պատասխանատվությունից նաև այլ անվտանգային իր անձնական եւ ընտանեկան կամ թիմային կամ խմբային անվտանգության մասին կունենա, կարծում եմ, որոշակի մտահոգություններ, որ հետևաբար այս պայն ինքը էմոցիոնալ այնպիսի փուլում է ստիս, որ ամեն ցանկացած արձագանք կարող ենք սպասել իրենից։ Մյուս կողմից մենք օրինակ նոյեմբերի 9-ից հետո տեսանք փաստեր հրապարակվեցին, որ Փաշինյանը իր անվտանգության ապահովման համար ներգրավել է կրիմինալ նաև ինչ որ շրջանակների ներկայացուցիչների, այսինքն նրանց զինել է եւ իրենք զբաղվել են իր առանձնատան անվտանգությամբ։
ավի սпасելի է որ նաև բանակի հետ կամ գլխավոր շտաբի դեմ որոշ գործողությունների ինքը կարող է տանել հենց այդ նույն զանգվածին որը նոյեմբերի 9-ից հետո պաշտպանում էր իրեն այսպես ասեմ ես չեմ կարող հիմա կանխատեսել թե նա ինչպիսի քայլերի կգնա որովհետև ամեն դեպքում դա արդեն դուրս է մարդկային բարոյականության սահմաններից որովհետև բանակ այն եզակի կառույցն է որը եւ ունի իր հեղինակությունը չնայած նրա բանակի հեղինակության դեմ ինչպես գլխավոր շտաբի հայտարարության տեքստում է նշված գրողները Չնայած այդ ամեն ինչին բանակը մնում է եզակի կառույցը, որի հետ հանրությունը հույսեր է կապում, եւ գնալ նման քայլի բանակի դեմ, դա կներեք անբարոյականության ամենավերջին սահմանն է, որը ես չեմ կարող ուղղակի նման կարծիք ունենալ գոնե իրենց մասին, ես հույս ունեմ, որ ողջախոհությունը կհաղթի ամեն դեպքում։ Եվ ամփոփելով, քանի որ այսօր դժվար է արդեն այլ թեմաներ քննարկել, մենք Այսինքն բանակին այսօրվա հնարավորությունները բանակի գնահատելով գլխավոր շտաբի հնարավորությունները գնահատում ինքը կարող է իրավիճակը շատ արագ վերստնել իր վերահսկողության տակ թե սա կարող է բերել այսպես տարերային իրավիճակի Հայաստանում իմ խորին համոզում եմ բանակը կարող է ունի եւ ռեսուրսներ եւ ունի այդ ուղեղային կենտրոնը, որի միջոցով նա շատ հանգիստ կարող է վերցնել ամեն ինչ իր վերահսկողության տակ, եւ ես վստահ եմ, Հայաստանում չկա այնպիսի սպա, թե ոստիկանության, թե ազգային անվտանգության ծառայության համակարգում, որը մի կողմ կդնի սպայի պատիվը եւ կկրակի կամ կգնա ընդդեմ բանակի բանակային կառույցնա, որը մեր պետության հիմքն է, ողնաշարն է։ Փորձենք որևէ կերպ կոտրել կամ հեղինակազրկել բանակին, մենք ուղղակի կկորցնենք պետություն։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, ես վերջում որպես քաղաքացի ասեմ, որ Հայաստան արդեն քաղաքացի հանդիսանալով միանշանակ աջակցություն եմ հայտնում գլխավոր շտաբին եւ հայկական բանակին եւ մենք կարծում ենք որ սա արժանի գործող ես առնվազն կարծում որ սա արժանի գործողություն է բանակի կողմից իր հեղինակությունը վերականգնելու իմաստով եւ այո նաեւ կարող է բանակը շատ կարճ ժամկետում գոնե իշխանությունը իր ձեռքը պահել երկրում իրավիճակը վերահսկելի դարձնել տեսություն կհանդիպենք տեսություն